Ըստ ձեզ, Նիկոլ Փաշինյանը ինչու Ստամբուլում հեծանիվ չի քշել։ Բայց ես տեղյակ չեմ ոչ մի բանից։ Տեղյակ չեք, որ այցելել է։ Բայց ձեր կարծիքով, օրինակ, ինչու այնտեղ հեծանիվ չի քշել, որովհետև որ այցելում է, հեծանիվ քշում։ Ես իմ չի ուզել երևի էլի։ Կամ թույլ չեն տվել։ Ով թույլ չի տվել։ Այ։ Չգիտեմ, ես ինչ քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Չգիտեմ։ Մի տվեք, ախպոր պես։ Գնացել է, որ մեզ ծախի, չի պետք է։ Հետա մնացել, մենք էլ Ուրիշ տեղ ծախենք։ չունի գնալու։ Ատե պետք է գնա։ Իա հորտուն է գնացել։ Թուրքիան։ Վարշի, հա։ Իսկ ինչու, օրինակ, ըստ ձեզ այդտեղ հեծանիվ չի քշել, քանի որ բոլոր տեղերում քշում։ Վախում է որովհետև ժողովրդից։ Հայաստանի ժողովուրդ։ Հա, բամ, չէ, ընդե ժողովրդից խի։ Հայաստանը չի վախում, Հայաստանը ինքը իա թիկնաբաներն ունի։ Հայաստան է մնացել։ Հատել։ Կարծում եք, որ Կարծում ենք հեռաստուն է գնացել, ոտով էլ կուզենա մանգա, պետք չի որ էթա ես իմ հեծանիվ քշի, ինքնաթիռ քշի, ոտով էլ իրան ձեռ կտա այնտեղ քշել։ Չէ, բան չունենք ասելու Ազերբայջանի բան չէ։ Թուրքիա։ Մասին լսել ընդհանրապես չեմ ուզում։ Ոչ խոսել, ոչ լսել։ Անունն ենք ուզում լսենք, ոչ էլ տիպն ենք ուզում տեսնել։ Իսկ լավ, մի բան հարցեմ, ըստ ձեզ ինչու այնտեղ հեծանիվ չի քշել, որովհետև բոլոր տեղերում գրեթե քշել է, որտեղ այցելել։ Որտեղ չի Այնտեղ իր քշել։ հայրական օջախն է դրա համար։ Հայրական։ Ինչ ասեմ։ Ինքը հայ չի սիրում։ Չի է երևում, որ հայերին չի սիրում այդ մարդը։ Ինչ անում է ի վնաս հայերին, բայց ի օգուտ ազերներին, թուրքերին։ Նրանց հենց տեսնում է, բերանը բացում է, իսկ մեզ մոտ աչքունքը խառնելով, ես շատ գիտեմ ինչ ժեստեր անելով, չես հասկանում, այդ մարդը էդ ինչ մարդ է, էդ ինչ ծնունդ է։ Վայ, վայ, էդ ինչ արեց էս հայերի ոնց քանդեց էս երկիրը։ Նախկինները, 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 7 տարի նույն դասարանում ես մնացել, ինչ նախկինների մասին է խոսքդ։ Քանդեցիր, ինչ թողիր, քարը քարի վրա չթողեցիր։ Մեր երիտասարդությանը իմանալով, գիտակցելով տարար սպանդիդ։ Ինչ ասեմ, շատ բան կա ասելու։ Ուրիշ ժամանակ այնքան բաներ եմ ասում, բայց հիմա չգիտեմ։ Շատ հոգնել ենք, իրան ընդհանրապես չենք ուզում։ Ինքը ղեկավար չի, ինքը երևի մի բանը 50 ոչխար, անասուն դնես, ասես տար պահի, ուրիշ ոչ մի բան։ Էն էլ կմորթի կուտի, խոզերը կխանձի, հազիվ էլ չի կշտանում ինքը։ Իրա պապան չի թողել։ Իրա պապանում նկատի ունի։ Էլ ուր է գնացել։ Բա էլ խի պիտի է, թե այսքան ժամանակ է մարդիկ նախագահներ ունեցել ենք, ընդ չեն այցելել։ Ինչի՞ է հիմա ինքը գնացել։ Մեր դարավոր թշնամու մոտ։ Չի քշել։ Եկեք ինձ հարցեր մի տվեք, լավ։ Ինչի՞։ Որովհետև ես չեմ սիրում Նիկոլ Փաշինյանին։ Իր մասին ոչ մի բան չեմ ուզում խոսել։ Վայ, ես իսկական ինձ այդ հարցը որ տվեցիր, նախ ես չեմ ընդունում իր այդ գնալը որ գնացել է, բայց չգիտեմ ինչի չի քշում հեծանիվ։ Ստեղ եւ իրան ցուցադրում, հանդեղ էլ չի կարա ցուցադրի։ Նկատի ունեք Թուրքիայում։ Այո, Թուրքիայում։ Ավելացնելու ինչ որ բան ունեք։ Չէ, ինչ ավելացնեմ, մի որպես վարչապետ ինքը նախ պիտի թույլ չտա ինքը նստի հեծանիվ քշի, որ ժողովուրդն էլ տենան հեծանիվ ա քշում, ուրիշ երկրներից էլ ծիծաղում են վերան, ասեմ ի դեպ, որ վարչապետ հա, որ մարդ այդ տեսակով ինքը հեծանիվ ա քշում։ Ուրիշները տես չեն անում, ուրիշ վարչապետները չեն անում։ Դրա համար էլ ճիշտ ասած ես չեմ ընդունում, չգիտեմ։ Եթե առողջ ապրելակերպ ա ուզում լինի, թող ուրիշ միջոցի դիմի, ոչ թե դրա։ Ճիշտն ասած, այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Ինձ հետաքրքիր չէ ընդհանրապես։ Արև ջան, ոչ տեսել ենք, ոչ էլ կարանք այդ ձեր հարցին կոնկրետ պատասխանենք։ Աստված գիտի։ Բայց ինչ որ կարծիք ունեք դրա շուրջ, քանի որ նա որտեղ գնում է, հեծանիվ է քշում։ Չէ, ոչ մի կարծիք էլ չունեմ։ Կներեք, այդպես հարցերով ես չեմ զբաղվում։ Չգիտեմ, ես էդ իր անձնականն է։ Ինչ իմանամ։ Ինչ որ կարծիք չունեք, օրինակ ուր գնում է հեծանիվ է քշում։ Չգիտեմ ես։ Իր անձնականն է, ինչ կուզի կանի ինքը։ Որ ստեղ ինչ ուզում անում ան, նույնպես արտասահմանում։